Դուք ինչ կանեիք, պարոն նախագահ, եթե իր փոխարեն լինեիք, ասում եք, որ Լավրովյան պլանին պետք է համաձայնել եւ մի դիտարկում, եթե կարելի է, այս հարցի հետ կապված, մեղադրանք է հնչում նախորդ իշխանությունների հասցեին, որ այ վատ ժառանգություն են թողել մեզ եւ իրենք հարցը ժամանակին պետք է լուծած լինեին։ Այսա դժվար հարց եք տալիս։ Առաջինը, եթե ես լինեի, պատերազմ չէր սկսվի։ Չէր սկսվի։ Երկը չէր սկսվի։ Չէին լինի դիվանագիտական հապուշությունները, որոնք անխուսափելի դարձրին պատերազմը, և երբեք չէր համարձակվի Ալիևը սկսել պատերազմ։ Երբեք չէր համարձակվի։ Հիմա ակլորացել է։ Իրավունք ունի հիմա ակլորանալու, բայց հերը սաղ լիներ, ի դեպ խելոք մարդ է, ականջը կքաշեր, հանգիստ մնա։ Գիտեք, իրենք տեսնում էին, թե ում հետ գործ ունեն Հայաստանում։ Շատ եմ նմանեցնում իրավիճակը, ասենց հակառակ պատկերով, Ադրբեջանում Էլչիբեյան ժամանակներին։ Մեր Էլչիբեյն էր։ Երբ Էլչիբեյն փոխեցին, ես շատ անտրամադիր էի այդ մի քանի օրվա ընթացքում, որովհետև մեզ համար ուղղակի նվեր էր։ Ասենց Աստծո պարգև էր մեզ համար, և միշտ մտածում էինք, որ կարող է մարդ գա, որը շատ ավելի ուրիշ կազմակերպչական ունակություններ կունենա պատերազմը կազմակերպելու առումով։ Իրականում տենց էլ եղավ հետագայում։ Հիմա սա չէր լինի այդ պատերազմը։ Իսկ այնուամենայնիվ, եթե լիներ, վստահաբար ասում եմ, չէինք պարտվի, որովհետև չէինք անի այն կոպիտ սխալները, որոնք ուղղակի որոշեցին այդ, կանխորոշեցին այդ պատերազմի ելքը։ Չէին անի երբեք։ Եզրակացությունը հետևյալն է, որ մենք ունենք իշխանություն, որը պարտվել է, որը ուզում է այդ պարտությունը փաթաթել ժողովրդի գլխին, բանակի գլխին, լավ չկարվել, ես չկարել, ինչ չկարել, ինչ չկարել։ Գիտեք, վատ կռվող ժողովուրդներ չկան։ Կան վատ պատերազմը կազմակերպող կառավարություններ։ Ասում են, ինչ-որ մարդիկ էին փախնում, քանի հոգու եք պատժել, ձեզ հայտնի են նման դեպքեր։ Ինձ հայտնի չեն։ Հրամանը չկատարողներին, դիրքերից փախնող, ում եք պատժել։ Մովսես Հակոբյանը պատմում էր նաև որոշ դրվակներ, որ մարդկանց հավաքած հետները բացատրական աշխատանք էին տանում։ Մարդիկ դիրքերը թողնում էին ձեր ստերի պատճառով, ձեր վատ կազմակերպելու պատճառով, ամեն ինչ, և սնունդ, և այլ։ Եվ այս ամենը սենց փոխել և ջարդել բանակի գլխին կամ ժողովրդի վախկոտությունով բացատրել, այդ նույն ժողովուրդը չի, որոնք փառավոր հաղթանակ կրեցին։ Մսա է։ Չէր սկսվի պատերազմը, այսինքն, եթե… Անկասկած չէր սկսվի։ Եվ չէր համարձակվի սկսել պատերազմը։ Իսկ մեղադրանքների մասով, պարոն նախագահ, որ վատ ժառանգություն են թողել նախորդ իշխանությունները և այլ ելք չուներ այս իշխանությունը, ժողովրդի մեջ տարածված ամենաշատ տարածվող ձևակերպումը։ Ալնեսա, դուք այս երկու կես տարվա ընթացքում մի ճշմարիտ խոսք լսած կա՞ք այս իշխանությունից։ Ես չեմ լսել։ Վերջում ոնց որ ասեց, որ հա ինքն է մեղավոր։ Ու սենց ադալժենյա էր, էլի կոպիտ ասաց, թե ոնց որ հա էլի սենց, հա լավ էլի, որ տենց եք ասում, հա, ով ա մեղավոր։ Չեմ էլ ուզում այդ հարցին բացարձակապես սուտ են ասում։
բացարձակ սուտը։ Իրենք ստացել են շատ լավ իրավիճակ բանակցային գործընթացում, ուղղակի պետք էր ոչ թե զրոյական կետից սկսել, այլ Սանկտպետերբուրգի ու Վենայի պայմանագիրը ամրացնել, որը հենց պատերազմի սկսման կանխարգելիչ միջոցառումներ էր ընդհանրում, ոչ թե գնալ ինչ-որ լիֆտերում կասկածելի ինչ-որ պայմանավորություններ ձեռք բերել։ Այդ տեսանկյունից շատ լավ ժառանգություն է ստացել և բանակցային գործընթացում, ի դեպ և բանակում։ Ուղղակի պետք էր ոչ թե փոխել այն պայմանագրերը, որոնք նախատեսված էին, օրինակ հակաօդային համակարգերի համար, այլ եղած պայմանավորությունները պետք էր կյանքի կոչել և ավելի խորացնել, այն բաները ավելացնել։